Դուք տեղյակ եք, որ Հայաստան ներկրվող սննդի որոշ տեսակներ ԳԾՕ-ի են պարունակում։ Տեղյակ եմ, ու ոչ միայն դա։ Շատ բան կա, որ ես հուսալ չխանա։ Բանս գրանայի ազգանը Սավետյան, բնականաբար տեղյակ եմ, աշխատում եմ կառավարությունում։ Նախկինում եղել եմ նախագահի աշխատակազմում, բայց քանի որ ընդհարվել ենք շատ հարցերով, որտեղ շատ անկախություններ էին քանում, դրա համար հիմա մտել եմ վարչապետի կառավարությունը։ Դուք կարծում եք, որ այդ սնունդը առողջությանը վնաս է, թե իհարկե, որտեղ դրա մեջ ահավոր շատ միկրոբներ են պարունակում, ու այսօր շատ մարդիկ կան, որ առանց կրիշկային աշխատում։ Առանց կրիշկա, վետերինարնի կրիշկա չունեն։ Լիցենզիա չունեն, բժշկի, թուղթ չունեն։ Իսկ դուք մթերքը գնելիս սպիտակներին ուշադրություն դարձնում եք պարունակությանը։ Իհարկե ոչ։ Մոռանում եք, թե սովորության։ Մոռանում եմ, երևի թե ավելի քաղնա ժամանակի փոխիրի։ Իսկ ինչով է կարևոր սպիտակներին ուշադրություն դարձնել, որտեղ պարունակության։ Շատ կարևոր է, որը ասում են ակտիա, բայց ինքը կարող է լինի մեկ ամսվա պարունակության ուսին յոգուրտ, բայց ինքը գնա որպես ակտիա։ Օրինակ Երևան Սիթիին ես տեսել եմ 55 փոքր յոգուրտը, նայել եմ, դաժե գնացել եմ ստուգեմել, ինքը ժամկետը անցավ, բայց ինքն անդրել եմ որպես ակտիա և ծախում եմ փոքր յոգուրտը 55 գրամով։ Գոյություն ունի կոդ, եթե ինքը գալիս է 15 օրվա ընթացքում, այդ կոդը 0-ով սկսվում է, ինքը 007 346 11 վերջում, ինքը լրիվ թարմ է։ Իսկ եթե նրան ուրիշ կոդա խփած, այսինքն ինքը 2 ամսվա ժամկետ ունի, որը որ վնաս է առողջությանը։ Իսկ սննդի գինը չի կարող մարդկանց տեղեկություն տալ իր պարունակության մասին։ Ոչ, չի կարող, քանի որ վերևը ընդհանրապես գրում են ակցիա, բնականաբար մարդիկ են ուզում են ավելի էժանել, որ ընդհանրապես չներկրեն Հայաստան գծով, ի՞նչ է պետք անել։ Պետք է դիմել վարչապետին, չեմ ասում երկրի նախագահին, որտեղ երկրի նախագահն բնականաբար չի զբաղվի, քանի որ նա շատ ծանրաբեռնված է և միշտ ինչ-որ իրեն զբաղված է, դրա համար ես բոլորին կոչ եմ անում դիմել վարչապետին։ Իսկ չէ, որ վարչապետը պետք է իմանա, որ արդեն 20 տարի է Հայաստանում արկա է ԳԾՕ պարունակող սնունդը։ Աղմուկը չի բացածվում, չեք եկել, չեք դիմել վարչապետին։ Այսինքն պարտադիր է, որ աղմուկ լինի։ Այո, ասեմ ինչի, որովհետև այսօր քաղաքացիները այնքան զբաղված են ապրելակերպի վրա, իրանք շատ վազում են, եթե մի բանը տեսնում են, որ 20 գրամ էժան է, իրանք բնականաբար գնում են 20 գրամ էժանին, բայց իրանք չեն մտածում, որ այդ ապրանք կարող չափակ։ Դե հնարավորություն չունեն երևի դրա համար։ Ես դրա համար էլ ասում եմ, որ ազգը Հայաստանում զբաղված է շատ ու այնքան բաներ են լինում։ Այս կառավարությունը ինքնուրույն առանց ժողովրդի կառավարությունը չունի այդ պարտականությունը։ Քանի որ պարոն Կարեն Կարապետյանը շատ զբաղված է, հենց հիմա էլ գտնվում է Արցախի մեջ, ես ձեզ խորհուրդ կտամ, որպեսզի ամսի 15-ից այդ հարցը բարձրացնենք, քանի որ նա դրա մասին տեղյակ չի, միգուցե տեղյակը չի հրապարակում, բայց իմ իմանալով նա տեղյակ չի։ Իսկ ձեր մասնագիտությունը կասեք։ Ասեմ, ես ունեմ 2 մասնագիտություն, որից մեկը իրավաբանել եմ, ավարտել եմ Մոսկվայի Գիտության ունիվերսիտետը և ավարտել եմ ռազմական ինստիտուտը, ստորեն է շարնակ Լեռնային Ղարաբաղում եմ ապրել, որտեղ Ղարաբաղցի եմ, հիմա աշխատում եմ Երևանում, կառավարությունում, նախկինում, ինչպես որ նշեցի, եղել եմ պարոն Սերժ Սարգսյանի կազմում, բայց քանի որ… Իսկ հիմա որպես ինչ եք աշխատում։ Հիմա աշխատում եմ Կարեն Կարապետյանի հետ իր աշխատակազմում։